Արդյոք ես Իրավունք TV-ի եթերում լուրերն են այսօրվա եթերում դիտեք։ Ինչ է կատարվում բնապահպանական ոլորտում զրույց մասնագետի հետ։ Արդյոք վտանգ է սպառնում Մարուկյան եղբայրներին։ Բերման են ենթարկվել մշակութային գործիչներ։ Ինչու է հրաժարականի դիմում ներկայացրել նախկին փոխնախարար Գեմաֆին Գասպարյանը։ Երբ կլինի արտավազդ մրցանակաբաշխությունը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ի վերջո, այն, որոնց ծայրուցը Վայոց ձորից գնացել էր Ենոք Հավան, թե որքանով էր ձեռք բերում, որտեղ գտավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայացրած Նոր Հայաստանի մասին 100 փաստի մեջ, այս եւ շրջակա միջավայրի մասին այլ աղմկոտ խնդիրների շուրջ, Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Էկոմեդիա ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանի հետ, որից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք թերթի առաջիկա տպագիր համարում։ Կարծում եմ, որ մեր կոլեգա Նիկոլ Փաշինյանը, նախկին կոլեգա, որովհետև ինքը արդեն լրագրությամբ չի զբաղվում, այդքան էլ լավ չի հասկանում բնապահպանությունից, կենսաբազմազանությունից ընդհանրապես, և ես կուզենայի, որպեսզի այդ ոգևորությունը նաև լիներ ավելի խորքային։ Գուցե ես համեմատեցի տեքստերը այնինչ, որ ասել է վարչապետը և արդեն նախկին նախարար շրջակա միջավայրի, որովհետև այդ նախարարը փոխեց նաև բնապահպանություն բառը շրջակա միջավայրով, ինչը որ ես այդքան էլ լավ չեմ ընդունում, քանի որ շրջակա միջավայր կարող է լինել նաև տիեզերքը, իսկ մենք տիեզերքում կարողանում ենք շնչենք, դա մեր շրջապատն է, դա մեր ինչ որ ապրելու վայրն է, չէ, որտեղ ընդեղ թթվածին չկա, լավ շատ չշեղվենք։ Իմ ասածս այն է, որ այն ինչ որ գրել էր նախկին նախարարը, նույն բանը կրկնել էր պարոն վարչապետը։ Մամուլում տարածված տեղեկությունների համաձայն ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի եղբայր Էդգար Մարուկյանի հասցեում Երևանի բազմաբնակարան շենքերից մեկի մուտքի մոտ արդեն մի քանի օր է, ինչ ոստիկաններ են հերթապահում։ Տեղեկություններ կան, որ ոստիկանությունն օպերատիվ տվյալներ է ձեռք բերել, թե Մարուկյանի եղբոր նկատմամբ հաշվեհարդար է ծրագրվում ազգային ժողովում հայտնի ծեծ կրտուքից հետո նրա գրառման համար։ Այս մասին Իրավունքը փորձեց մանրամասներ պարզել Էդմոն Մարուկյանի մյուս եղբորից, Վանաձորի ավականու անդամ Քրիս Մարուկյանից, թե որքանով է իրականությանը համապատասխանում մամուլում հայտնված տեղեկությունը և ընդհանրապես ինչպես է վերաբերում ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպին ու դրան հաջորդած հայտարարություններին, Քրիս Մարուկյանն ասաց. «Ես այդ առումով մեկնաբանություն չունեմ, ինչ որ ասել է հրապարակային, դա է, նորություն չկա, ավելի լավ կլինի այդ հրապարակային արված հայտարություններից ելնելով անեկդատողություններ, ոչ թե այլ բան մանգակ»։ Թե արդյոք Մարուկյան եղբայրներին վտանգ սպառնում է, հարցին անդրադառնալով Քրիս Մարուկյանը հավելեց. «Տեղի ունեցածը պետք է դիտարկել զուտ քաղաքական տիրույթում, այլ մեկնաբանություն չունեմ»։ Կառավարության դիմացից, որտեղ ընթանում է ռեստորանային համալիրների, սեփականատերերի, աշխատակիցների, հանդիսավարների, միջոցառումներ կազմակերպողների բողոքի ակցիան, այսօր ոստիկանները բերման են ենթարկել 3 հոգու արտակարգ դրության պահանջները չկատարելու համար։ Նրանց շարքում են դերասան Սարգիս Գրիգորյանը, Արմեն Միրզոյանը, մինչ այդ Սարգիս Գրիգորյանը լրագրողների հետ զրույցում նշել էր. «Շատ ռեստորաններ, միջոցառման կազմակերպիչներ պարտք են վերցրել, բեհեր են վերցրել, որովհետև գիտեին, որ ամռանը ամուսնանում են, հիմա ահռելի պարտքերի տակ են, եթե նավի կերը բացվել է, բավականին լուրջ ու վտանգավոր ոլորտեր սկսել են աշխատել, ինչ ենք մենք տանը մնում, ինչքան ենք տանը մնալու»։ Նշենք, որ ռեստորանային համալիրների սեփականատերերը, աշխատակիցները, հանդիսավարները խնդրում են թույլ տալ, որ իրենք նույնպես աշխատեն։ Ուրբաթ օրը պաշտոնանք եղավ հերթական հեղափոխական պաշտոնյան, ով հայտնի է որպես իշխանությունում սորոսական թևի ներկայացուցիչ։ Ըստ պաշտոնական մատուցման աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Գեմաֆին Գասպարյանին վարչապետն ազատել է իր դիմումի համաձայն։ Բոլորին է հայտնի, որ Գեմաֆին Գասպարյանը սորոսական թևի կարկառուն ներկայացուցիչ է, իսկ ահա մերօրյա իշխանությունների մոտեցումը սորոսական թևի հանդեպ առավել քան հստակ է։ Այս մասին գրում է իրավունք.com-ը և հավելում. «Շատերի կարծիքով կուրացիայի տակ գործող ծերանոցի վարակման դեպքերն են Գեմաֆին Գասպարյանի ազատման դիմումի պատճառը, սակայն մեր ունեցած տեղեկություններով այդ ամենն ուղղակի օրենք
Վերջնի վերջինի հրաժարականի հետ։ Մեր տեղեկություններով մոտ 2 շաբաթ առաջ նախարարի առաջին տեղակալ Գեմաֆին Գասպարյանը Զարա Բաթոյանի աշխատասենյակում ինչ որ հարցերի շուրջ թեժ վիճաբանության մեջ է մտել, որից հետո փոխնախարարը զայրացած դուրս է եկել Բաթոյանի աշխատասենյակից ու ազատման դիմում գրել։ Տարվա գլխավոր արտավազդ թատերական մրցանակաբաշխությունը, որն այս տարի հոբելյանական էր և նվիրված Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Երվանդ Ղազանչյանի հիշատակին, ինչպես միշտ պետք է տեղի ունենար մարտի 27-ին, թատրոնի միջազգային օրը, սակայն երկրում հայտարարված արտակարգությունն ամեն ինչ չեղարկեց, այդ թվում նաև 20-րդ հոբելյանական մրցանակաբաշխությունը, որն այս տարի նախատեսված էր մեծ շուքով տոնել Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի դահլիճում։ Այնուամենայնիվ, երբ ի վերջո տեղի կունենա հոբելյանական արտավազդը, իրավունքը հետաքրվեց Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանից, որպես միության նախագահի ինձ համար ամենացավալի հարցն է, ասաց ՀԹԳՄ նախագահն ու հավելեց. Արտավազդ ամենամյա մրցանակաբաշխությունը, որն այս տարի առավել քան շքեղ պետք է տեղի ունենար, քանի որ մրցանակաբաշխության 20-ամյակն էր, պետք է տոնեինք մեծ շուքով ազգային օպերային թատրոնում և արդեն հսկայական ծախսեր էին արվել։ Այդ առումով ուզում եմ 100%-ով ասել, որ արտավազդը միանշանակ կայանալու է, առավել ևս, որ հանձնաժողովը դիտել է մոտ 40 ներկայացում և երկրորդ քվեարկության փուլ անցած աշխատանքները չհրապարակեցինք միայն այն պատճառով, որ 3 ներկայացում չհասցրեցինք դիտել, որպեսզի մինչև վերջ արդարացի լինի, հստակեցրեց Հակոբ Ղազանչյանն ու խոսեց արտավազդի կայացման մոտավոր ժամկետներից։ Կարծում եմ ճիշտ կլինի, որ միացնենք հաջորդ տարվա արտավազդ մրցանակաբաշխության հետ, որովհետև այս տարի փաստորեն ներկայացումներ չեղան, իսկ եթե 1-2 ներկայացում է լինի, դրանք կարելի է միացնել եղածին և 20-րդ արտավազդն անել, երկու թատերաշրջանների աշխատանքները միավորելով, բայց դա իմ և մի քանիսի ցանկությունն է, պետք է վարչության հետ համաձայնեցնել, թե պետ կարծում եմ, այլ տարբերակ չկա։ Հակոբ Ղազանչյանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք այսօրվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։